Արև։ Սիրա է տալու, սիրա, սիրա, սիրա։ Օրենքով կա անասունի համար հատկացված տարածքում արածացնելուց, տարածքից դուրս արածացնելը վարչական տուգանք։ Պիտի անասունը կողքին կանգնես, պահես, ոչ թե պես թողես։ Անասունը պիտի տերություն անես, անասունը եթե ոչ սահմանված տեղն է արածում, դրա համար տուգանք։ Իսկ դուք հակառակն եք ասում, ասում եք, իմ անասունս խիան է արածում, ինձ եք ուզում ներեք, մեկ է ճանապարհը փակել։ Մենք դրա համար ձեզ պիտի տուգանենք, որ քո անասունը արածում է ոչ սահմանված տեղը։ Չեմ տուգանում, ասում եմ անասունի տերություն անել։ Անասուն համայնքապետարանի դեմի զբոսայգում արածում։ Քանի անգամ եք դա մենք հայտնել։ 4 հատ Գերեզմաններ են սարքում, ապօրինի ծախում եք, դա պիտի պատժեիք, որ հետո էլ սպաները չանեն։ Էն վերևում մի հատ հզա գերեզման է սարքալ։ Ու սարքալ։ Խաղաց գերեզման։ Էն քերծի տակի։ Այդ տակը հետաքրքիր տեսակ պատժել։ Չթաղած գերեզման սարքան է ծախելի։ Այս այսօր կցանում եք աչի վրա։ Հարցրեք իրան, ինքը ասում ոնց է սարքում, էլի իրանց տղամասնակ է։ Սարքում են ապօրինի մարդկանց վրա ծախում։ Այ հիմա նա կճշտեք տեսակ ասել։ Այս ինչ տեղեկին է, որ Ձեր թաղամասն ասում։ Այն թաղամասում շատ բան է կատարվում, ամեն ինչը մեկտեղ է չենք լինում։ Հարցնում եք, ասում կարող է տեղակ լինես։ Երազյա մեկ տարի իրար եք Մեկ արենք Դե ժողովրդին երևի սպասում են, որ ուրբաթ օր համայնքի ղեկավար գա, միջոցները Ասել եք մինչև ուրբաթ, ուրբաթ օր չենք ասել, մինչև ուրբաթ ասել են Երևանում, հա, մինչև ուրբաթ Երևանում, կգա, դե հա։ եկել եք։ Այս ասես մինչև ուրբաթ կեկե, էլի։ Ուրբաթ օրը Այստեղ ենք, էլի խաբարել ենք։ Ես է կարամ ինչ-որ բան ասեմ։ Ասեք, եթե բան Ժողովրդի ցանկությունը, ժողովրդի քայլերի մեջ ինչ կա։ Ժողովրդի առաջի խնդիրը, աղբանությունը, որ նորմալ չի սպասարկվում, երկրորդը ճանապարհների խնդիրն է, որ երեխաները հեսա սեպտեմբերի 1-ին գալու են դպրոց այս վիճակում։ Անունը ոնց է։ Արտյոմ անունը։ Արտյոմ ջան, ճանապարհ փակելով հարց ա լուծում։ Ճանապարհ փակելով, Չէ, չէ։ օրինակ, Եթե դիմեիք, մի հատ գնայիք, դիմեիք քաղաքապետարան, ճիշտ չէ՞։ Անցած տարի, Չէ, այս տարվա Չի, հիմիկո ասեմ, էլի։ մասին եմ խոսում, անցած չէ։ Հատի Որ ասենք պիտի դիմել են։ Չէ, նայ, որ պիտի ճանապարհը փակվեր, կարելի է մի հատ թուղթ գրել, չէ, քաղաքապետին ասել, այս հարցը լուծել։ Եթե լուծում չտան, կարելի է այն ժամանակ Բայց սպասում էին քաղաքապետին, հենց հետո։ Դե, բայց Չէ, բայց փակելով փակելով, չէ։ հարց չի լուծում, ճամփ են փակելով, Միշտ էլ փակել որ են, աղբը չտանեն։ միշտ էլ փակել Դե են, ոչ այս անգամ։ Միշտի համար չեն խոսում, հիմիկվա համար են։ Հատի, բայց միշտ էլ Միշտ են ես չեմ փակել։ եղել, չգիտեմ։ Այսօր եմ եկել, գիտեմ այսօր։ Ուզում ասեմ, ճանապարհ փակելով հարց չի լուծում։ Անիմաստ քայլ է։ Չէ, օրինակ հիմա այսօր ժողովրդի մեծամասը ոչ մի խնդիր չի կարում ինքը լուծի ինքը Էդ եմ իրանով։ ասում, ձեր խնդիրը ուրիշ խնդիր է։ Հարցը բարձրացրեք, թող այդ մարդը լուծի։ Ի՞նչն է խնդիրը, բայց ճամփ են փակել, ավտոն զիբիլը չտարավ, թափեց տեղ, ճիշտ կլինի։ Մի հարց կարելի է, երբևէ եղել է, որ եկել եք քաղաքապետարան ու պարոն Ադունցի հետ չեք կարողացել հանդիպել։ Ես չեմ եկել քաղաքապետարան, բայց մեր մեծ, ինձանից մեծերը եկել են քաղաքապետարան անցած տարի, Այո։ որ պիտի պարոն Ադունցը ներկայանար ժողովրդին, ցանկությունները լսեր, ժողովրդի խնդրանքը, թե ինչ խնդրանք կլիներ, սպասել են, չի եկել։ Ընդամենը մի քանի օր առաջ, մի ամիս առաջ, պարոն Ադունցը այստեղ է եղել ու բավականին երկար ժամանակ չեք ունեցել եք հնարավորություն խնդիրներ ներկայացնելու, ինչի՞ չեք ներկայացրել։ Ես այդ նույն ժամանակաշրջանում, եթե ասում եք, որ ստեղ ա եղել, Այո։ ես ստեղ չեմ եղել։ Դե ուրեմն խնդրում եմ ոչ ճիշտ ինֆորմացիա, անպատասխանատու հայտարարություն չանեք, որովհետև այս մարդկանց հետ միասին, ինչ խոսում եմ, ես չեմ ընդհատել, այս մարդկանց հետ մենք միասին մի ամբողջ օր ստեղ, բանը, աշխատելուց ենք եղել։ Մի ամբողջ օր։ Եվ ամբողջ թաղամասը կարող է այդ մի ամբողջ օրվա մեջ իրենց խնդիրները ներկայացնել։ Բացի դրանից, մի քաղաքացի չկա ընդհանրապես մեր համայնքում, որ Գորիսի համայնքի ղեկավարի կաբինետում ընդունելության գա անկախ օրից, անկախ ժամից, որ ընդունելություն չկատարվի, մարդկանց չլսվի կամ մարդկանց հետ տանվի։ Շարունակություն ասեմ։ Շարունակություն ասեմ։ Թաղամասի բարձրացած հարցը մի քանի օր առաջ էլ որ մենք ստեղ էինք, այդ ամբողջ օրը էլի հարցը բարձրացվեց, պատասխանը տրվել է։ Այն մարդիկ, ովքեր տեղում չեն եղել, ովքեր տեղեկացված չեն, փորձել են կազմակերպել ճանապարհ փակելը, այդ մարդիկ Դա իրանց խնդիրն է, որ տեղեկացված չեն կամ ինչ մեթոդեր են ընտրում։ Բայց ես ասում եմ ձեզ, որ իմանաք, թաղամասի հետ ինքս կոնտակտը ունեմ, իրանց պատասխանը տվել եմ, բոլորի հետ էլ անմիջական շփում ունեցել եմ։ Ստեղ ես էլ որ խոսացել։ Ստեղ ես էլ որ խոսացել եմ։ Միասին եք, չէ՞։ Ստեղ եք լասել որ խոսացել եք։ Քանի օր առաջ է տեղից։ Աղբատան մեքենայի խնդիր կար, ստեղ միասին նորոգում էինք։ Դուք անտեղ եք։ Մի ամբողջ օր մենք միասին ստեղ կանգնեցինք տեղը։ Եվ շատ շնորհակալ եմ թաղամասից, որ շատ լավ էլ աջակցել են մեզ այդ գործ անելու համար։ Եվ այդ նույն ժամանակ ինձ հարցրել են ճանապարհի մասին, ասել են, որ ճանապարհի խնդիրը ասֆալտապատում այսօր չի լինելու, հնարավոր չի, հիմա էլ եմ ասում, որովհետև մենք այդ միջոցները չունենք։ Ձեր փողոցները, Բայց ինչ որ մի ձեր բան փողոցները կարանք գոնե, կարգավորենք։ խոսում եմ, լսեք մինչև վերջը։ Հա, լսում եմ։ Փողոցները ձեր գոնե համեմատաբար բարվոք վիճակում են մյուս թաղամասերի համեմատ։ Բարեկարգումը, Մեր փողոցները։ հարթեցումը սկսված է աշխատանքները, մենք ասել եմ, հարթեցումը անելու ենք։ Շարունակությունը, բարև ձեզ։ Շարունակությունը աղբա, ասում եք, աղբահանություն չի իրականացում։ Նորմալ չի իրականացում։ Ո՞վ ասում, նորմալը Ես եմ ո՞րն է։ ասում։ Մեքենան այսօր բարձված վիճակում, քանի անգամ իմ կինս կամ իմ մայրս երբ պիտի գնա փողոց սրբի, փողոցի այդ կեղտավայք, եթե թափվում է մեքենայից։ Այսօր Մեքենայից 5 մեքենա անցա, հիմա մի կտոր։ Հիմա նայեք, Չէ, այսօր մի դե կարող այսօր հետևում է ես։ 5 չեմ Բայց ես էլ հետևում, եմ շատ բան հայտարարել։ նույնը, միշտ էլ հետևել եմ, միշտ։ Հիմա եթե ես 5 մեքենա այսօր մի անցել հատ է, մի հատ հարցի մի շուրջ, կտոր աղբ ցույց մի հատ խնդիր է, էլա, ես կարող այդ հարցի շուրջ այնքան կոնկրետ անամ, որ այդ հարցը արագ-արագ լուծվի։ Հիմա քոնն է, այս 2-3 օր այդ հարցը իլել է։ Տեսար մեքենան ինչ վիճակում է։ Կեմ է հասնում, ես էլ խնդրեցի, եթե հնարավոր է, իմ կողմից, քանի մեքենա ունեք, 8 մեքենա, 4 մեքենա, պալատկեք տրամադրեմ, ծածկենք, որ այդ աղբը չթափվի։ Պալատկեք են սարքած, պալատկեք տեղադրում Ես են։ իմ կողմից ես Պետք չի, շնորհակալություն։ Պալատկեք սարքած է, բայց Հիմա քաղաքացի եմ, ես առաջարկում եմ, բայց ինչ կա։ նման դեպք Չի լինելու կարելի։ դեպքում, նման դեպք լինելու դեպքում ահազանգում են, ոչ թե ճանապարհ են փակում, ասում են, պարոն Ադոնց, կամ պարոն Միքայելյան, ձեր մեքենան անցել է այս աղբը։ Մենք գալիս ենք, փակել է եթե բոլորի իսկ եթե կարծիքն է։ եթե լինում է աղբ, մենք ներողություն ենք խնդրում ու հարց ենք միջոց ենք ձեռնարկում։ Հիմա ասում եմ ոչ մեկին հաճելի չի, որ հայտարարությունը բարև իր կինը կամ մայրը երկենա հայատը մաքրի։ Կներեք, հազար ներողություն, հազար տիպի նեցը Դուք երբևէ նման խնդրով զանգել եք քաղաքապետարան։ Ես չեմ ընդհատում։ Հազար տիպի շորեր կա թափված, որ հաճելի չէ, այդ նույն շորերը ես վեդրով ճիրան եմ, որ մաքրեմ իմ կինս կամ մեկը չտեսնա այդ Ես շորերը երեկ։ ես նրան համաձայն չեմ, համամիտ չեմ Խի՞։ ու ձեր ասածը ճիշտ չի, որովհետև նման փաստ չի եղել։ Խի։ Չի եղել նման փաստ։ Հենց անձամբ ես եմ մաքրա։ Հա դու շատ բան կարող ասես։ Ոնց շատ բան։ Հա, ես չեմ հավատում ասածին։ Խի չեք հավատում։ Դա մի անգամ ֆիքսել, Եթե դու քո քաղաքացուն չես Որովհետև ես հավատում, գիտեմ, որ այդ քո մոտ միտում կա։ քաղաքացուն դու չես հարգում։ Չէ, որովհետև գիտեմ, որ քո մոտ միտում կա։ Մեկ ուրիշ թող ասի, ցանկացած մարդ ասի։ Հավաքված է, մեկը թող ասի նման բան։ Մեկը թող ասի, խնդրում եմ, մեկը ասի նման բան։ Հիմա երկու են հավաքված, ասեք, էլի սերեր ինչեր է թափվում, ասեք մի հատ։ Բոլորն էլ գալու են, թող ասեն։ Հա, թոքյան։ Հիմա եթե ես ինչ որ ասում եմ, ինձ ոչ միտում ունեմ, ոչ ինչ որ նկարագրում ունեմ։ Գիտեմ ինչ ես ասում և համոզված եմ, որ միտում ունես։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում։ Ինչից միտում ունեմ։ Իսկ ինչ վերաբերում է, ասեք, էլի իսկ ինչ վերաբերում է աղբավայրում անասուն արածացնելուն, քիչ առաջ մենք քննարկեցինք։ Աղբավայրում անասուն արածացնելու համար հակառակը համայնքապետարան արածացնողին պետք է դուք անեք։ Ինչի համար, որովհետև կան սահմանված տեղեր անասուններ արածացնելու, ոչ սահմանված տեղը չի կարելի արածացնել։ Բայց այդ հատվածում, հենց զիբիլը, որ հին զիբիլանոցը իլել է, հիմա այդ հին զիբիլանոցը չկա, չի մաքրվա։ Այդ հին զիբիլանոցն էլ կա, և զիբիլանոցում էլ աղբավայրում էլ անասուն չեն արածացնում, հարգելիս։ Աղբավայրում անասուն արածացնելը Բայց այդ աղբավայրում չեն արածացնում։ Նկարը աղբավայրում էր։ Նկարել եք աղբավայրում էր, անասունը նստած։ Այդ անասունը, այդ մի հատ անասուն է մնացել։ Այդ մի անասունի համար։ Դա էլ է սատկելու, եթե նեղ արածի։ Դա էլ է սատկելու։ Բայց չի նեղ արածի։ Հենա տարբեր տեղից Իրավունք չունի, անասնատերը պետք է անասունը պահի սահմանված տեղ։ Այդ նույն անասունը ոչ միայն աղբավայրում արածում, արածում է նաև համայնքապետարանի դիմաց, որ մի քանի անգամ նույն լրագրողները նկարել են նաև համայնքապետարանի դիմաց այդ նույն անասունին։ Այսինքն, եթե տերը անասունին արածացնելու չի տանում, թողում է բարձր թողի վիճակում, այդ անասունը ամեն տեղում կարող արածի։ Դա իր պարտավորությունն է տիրոջ, որպեսզի անասունը արածացնի սահմանված տեղը։ Դրա համար պայմանագիր են կնքում համայնքապետարանի հետ, դրա համար հետևում են, որ անասունը այդ սահմանված տեղը արածի։ Հիմա այդ նույն այդ հատվածը որ կա, այդ աղբավայրը որ կա, այդ հին աղբավայրը ուղիղ հեսա մի տարի է, այդ նույն հատվածը չի մաքրվա։ Ու տեղից շարունակալա Ու հետևողականը եկա ասա էս կողմ։ Ինքն էլ է տեղեկ։ Հինն էլ է մաքրում։ Չի մաքրվում։ Նոր որ նախատեսալ են, այդ նորն էլ է մաքրում։ Որ նորը։ Ուղղակի որ բան չունեք, պատահական մեքենաներ, պատահական մեքենաներ տանում են լցնում իրանց ուզած տեղը։ Մի րոպե կներեք, էլի ես մի հատ։ Այս շլանգ բալոն կդինենք, ներկայացուցիչ Մենք շրջեցինք քիչ առաջ։ Պատահական մեքենա, քիչ առաջ շրջեցինք։ Հիմա ես ասա Մենք քիչ առաջ շրջեցինք, պարոն ոստիկանապետի հետ միասին շրջեցինք մեր երկու թիմով։ Ուրեմն ամբողջ ճանապարհը, որին ես լավ տեղյակ եմ, ամբողջ ճանապարհը շինարարական աղբ է, այ մի մեքենա հիմա տանում է։ Շինարարական աղբը, շինարարական աղբը բնակիչներն են տեղափոխում, որի համար մենք տուգանային մեխանիզմ է արդեն կսկսենք եւ նաեւ Ես շատ ուրախ կլինեմ։ Շլագբաում են գլխից պատրաստել։ Ես կխնդրեմ մենակ ձեր թաղամասից մեկը գա ընդունի աշխատանք, մենք ընդունենք աշխատանքը այդ շլագբաումին տերություն անի, որովհետեւ աշխատող որ մեկը աշխատի։ Ես գտեք մեկին, մենք ասեց ունենք, տենց մարդ էլ ունենք։ Ունենք աշխատող արդեն։ Վալոդին այդ պարտականությունները տանեք, Վալոդին շլագբաում ունենա պատրաստում, այսօր երևի կտեղադրենք։ Ուրեմն այդ հարցը լուծվեց։ Այդ հարցը լուծվեց։ Իսկ ինչ վերաբերում է աղբավայրի ծածկել, զաբորապատելը ծրագրում էլի լավ գիտեք։ Մենք դրա մասին տասնյակ անգամներ հանրային քննարկում ենք արել, ասել ենք, ինչ է զաբորապատում, եթե կողմն է կա պետք է չկա, բայց այսօրվա դրությամբ ժողովրդի մեծամասն ցանկություն ունեն անասուն առնել։ Այս հատվածը 170 կովից մի հատ է մնացած։ Այս ժողովուրդ ուզում են անասուն առնել, ահա զաբորը քաշեն, անասուն առնեք։ Ճիշտ են ասում։ Դրա համար ասեմ, մենք ունենք զաբորի, բան, մենք ունենք ծրագիր շահած, որով եւ աղբատար մեքենա ենք առնելու եւ ցանկապատելու ենք աղբավայրը։ Նույնիսկ մինչեւ ձեր գալ ես ասեցի, նույնիսկ ինքս փնտրտուքի մեջ եմ, ուզում եմ փորձենք աղբավայրի տեղը փոխենք, որովհետեւ սա պատմական տարածք է, դուք շատ լավ գիտեք, որ մենք ինչքան մեծ ծրագրեր ունենք դեպի ստեղ բերող ճանապարհի կառուցում եւ ընդհանրապես այս տարածքի հետ ինչքան լուրջ ծրագրեր ունենք։ Մենք ուզում ենք ժամանակ են նույնիսկ առաջարկ եղել, որ գերեզմանատունը, նոր գերեզմանատունը ստեղ կառուցեն։ Ես դա դեմ եմ եղել ու այդ թեման փակված է։ Հիմա նույնիսկ մտածում ենք աղբավայրը տեղափոխել, որովհետեւ այս տարածքը, սա մեր Գորիսի ամենալավագույն հրապուրիչ լավ տարածքներից մեկն է, որ աղբատար մեքենաները ստեղով անցնելը իմ համար էլ հաճելի չի եւ դա մտածում ենք։ Բայց բոլոր դեպքերում աղբավայրի ցանկապատումը իրողություն է, լինելու է մի քանի ամսվա ընթացքում։ Դրա մասին ես բազմաթիվ անգամներ ասել եմ։ Բայց անասուն պահողին էլ պետք է խնդրեմ, նորից եմ կրկնում, որ անկախ աղբավայրի ցանկապատ ունենալուց չունենալուց, անասունը պետք է արածացնել հսկողությամբ։ Երեկ ինձ զանգել են Բարձրավանից, պարոն ոստիկանապետ, մենք այդ հարցը պետք է քննարկենք։ Մարդկանց հողամասը կարտոֆիլ պետք է քանդեին, ոչը չացվել է, չեն կարողանում։ Նույն կերպ անասնապահը իր անասունը թողել է բարձի թողի վիճակում եւ խնդիր չունենք, թող հաղորդում տան, մենք ձևակերպենք։ Անասնապահը պետք է իր անասունը անասունն է կպատժենք։ Հետևի որտեղ արածացնում։ Այսինքն առեք, մենք էլ կօգնենք, մենք էլ կաջակցենք, առեք, ինչքան շատ անասուն առեք, այնքան բոլորի օգուտն է։ Բայց այդ անասունը մի թողեք, որ գնա համայնքապետարանի շենքի դեմը արածի։ Մի թողեք, որ գնա աղբավայրը։ Անասունը պետք է սահմանված տեղ արածացնել։ Հետևեցեք, որ սահմանված տեղ արածացնել։ Հիմա ամեն մեկին երկու տուն ա, թե երեք տուն էս հատվածում, մեկը այդ էս կինն ա, որ ունի մի հատ կով, մեկ էլ այդ նույնը, որ ասում ես, կյամը հասնում համայնքապետարանի առաջը։ Իրեք կովի համար չեն կարող իրանք սիրա սարքեն, որ քինեն կեն։ Ուղղակի իրանք ժամանակի ընթացքում որ տանում են հասցնում սարի տիերը, չես ասեմ էլի, այդ նույն աղբավայրի ներքևը տեղ կա բաներ տիրած, նովեր, որ անասունը կյում է ջուր է խմում։ Որ անասունը իջնում է այդ նովերից ջուր է խմում, ինք ստիկյան ինքը սարին տեղ է մանկյա, որ կյա այդ սարին տեղը։ Կյա մենք հրծերին տակ։ Ինք ստիկյան ինքը մե արդեն ձիբլան։ Հասկացա։ Իրանք չունեն։ Անասունը պահողը պետք է իր անասունին հետևի։ Նախ, երկրորդը, մենք հիմա ծրագրով նաև սկսվելու այս առաջիկայում վերևը Արմենի սարի կողքը։ Մենք այնտեղ խմոցներ ենք տեղադրում, զուտ նրա համար, որ անասունը ճիշտի այս գերեզմանատան կողքը այնտեղ ահավոր վիճակ է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Որ ճիշտ լիներ։ Այսինքն մենք նույնիսկ այդ ծրագիրն ենք անում, խմոցները բարձրացնում վերև, որ անասունը ճիշտ լինի ներքև։ Դա ժամանակի խնդիր է։ Բայց գոնե այսօր անասուն պահողը պետք է հետևի իր անասունը։ Պետք է հետևի։ Բոլոր տեղերն էլ, բոլոր աշխարհի բոլոր երկրներն էլ կարգ է դա։ Անասուն պահողը պետք է իր անասունին բացի թողի չթողի։ Պետք է հետևի իր անասունին։ Բայց անասունը մտնում է գերեզմանատուն, գերեզմանատուն է կեղտոտում։ Լավ, նրա մասին չենք խոսում։ Մտնում է, դրա մասին ինչ կասես։ Բռնենք տուգանենք։ Բա այդ մարդուն ամենավերջին դրա մարդուն տուգանելը փոխարեն ասում եք, ես սրբավայրս է, ես իմ ընտանիքիս հետ այսօր այցելում եմ օրինակ գերեզմանատուն։ Ես իմ գերեզմանի տիուրն տեսնում եմ բաց է։ Տեսնում եմ մի հատ քարի սիրան, օրինակ անասունի թրիքը։ Դրանից ես վատ չեմ զգում։ Կարող է այդ օրը ես քիչ չեմ կայմ, դրսից եմ կայմ։ Ես իմ հարազատները ուզում եմ կայմ, տեսնում իմ ծնողին կամ ոչ չէ, իմ բարեկամի գերեզմանի տես վիճակը, ես ինչ եմ անելու։ Ու իլել է դեպք, որ այդ մարդը կարամ ասեմ էլ Չերեմուշկից էլ է այդ տղան, այդ տղան էլ է իմը մահացած։ Իրա մոր տարին այլալ, քարի գցած, մի շաբաթ է մնացա, որ կյա, եկալ է մորը քարը սենց երինգեց։ Կովը մեջքը կորալ է հրան, քարը կոտրվել է, ինքն էս պարակ խաչքար այլ է տիրել, ես տեսալ եմ։ Շատ ճիշտ ես ասում, այ ասածիդ հակասեցիր։ Այսինքն անասուն պահողը պետք է իր անասունի կողքը կանգնի, անասուն արածացնի։ Հենց այդ է, ես ասում եմ, եթե չի արած, այդ տուգանից է։ Իհարկե տուգանել է։ Պարոն Ադունց, ես էլ եմ կոպայիս, ամբողջ թաղամասը կոպայելիս են ելել։ Զուտ այդ աղբանոցի համար մենք չենք պահի, որովհետև գնում, անասուն պահող չկա, 5000 էլ փող ենք տալիս, ոչ մեկը չի գնում։ Ինչ անենք, ամեն պետք է։ Լավ, բա մենք ինչ անենք։ Ես բան չունեմ, ինչ անենք մենք։ Ես բան չունեմ։ Մենք աղբավայրը ցանկապատելու ենք հեսա, բայց բոլոր դեպքերում պիտի պահենք։ Որտեղ է, պարոն Ադունց։ Այս բողոքը միշտ էլ եղել է։ Դու չիմանաս, թե քեզանից են բողոքում։ Ամոթ են մարդին, ես գիտեմ, որ դու եթե ինձ հարցն, ես իմ ընտանիքի կողմից մենք բողոք չունենք։ Բոլորս էլ այս քաղաքում ապրում ենք երկար տարիներ, 45 տարի ես ճանապարհ եմ սարքի։ Գիրք էլ կա իրաց մի այն հին ջրաղացին ով էր մի 5-6 լիստ գրել է իմ մասին Զորաբյան Էդիկը, ողորմ իրան, որ ես փոս եմ լցնում, փոս չեմ քանդում։ 45 տարի փոս եմ լցնում, փոս չեմ քանդում։ Այս բողոքը միշտ եղել է։ Այն Տաթև Գեսի ժամանակ հիշեք, որ է ամբողջ ավազը այս լաստիխութի ետևից ընթանում։ Այս փոշու մեջ մենք կոտորվում ենք։ Հարց չկար, հիմա փառք է, հիմա փառք է։ Այս գիծը քանդեցին, ջուրը պիրեցին, շնորհակալություն դրա համար։ Բայց չէ՞ որ այս գծի համար փող տվին, այդ ասֆալտը որ քանդելու։ Չսարքեցին։ Չսարքեցին, ամբողջ ասֆալտը քանդվեց։ Մաշինի մի բոտը եթե երենգում, չես գցում, երկրորդն է երենգում, չորրորդն է երենգում, նույնն է սա է։ Մենք ձեզնից չենք բողոքում, ընդհանուր է։ Մենք բողոքում ենք։ Մեր վիճակը վիճակ չի, այս թաղամասի վիճակը վիճակ չի։ Մենք խնդրում ենք, ու գոնե ասֆալտ արեք, համար 10 ռես ասֆալտ հազիվ տան։ Ինչ այլ է։ Մեղքն է ժողովուրդը, բա ինչ է։ Իհարկե որ մեղք է։ Կարım չես հեռախոսապես երկու րոպե տան օդում։ Թե չէ ինչ ունենք այ մարդ։ Բոլորս են մի քաղաքում ապրում, ամեն օր իրար տեսնում ենք, մեկը մյուսի փայլուս ենք տալ, մեկը մյուսի կարիք ունի։ Խոխ հաղարկում ես մանկապարտեզը կծռներ են քաշում։ Ասում է գոր գյուղի խոխ եղտուտ են։ Ստեղ ասում չեմ ասում էր էլի, ասում էր, մեզ խոխ աչոնեք, բայց հիմա կեմ ես սոտ չեմ ասում, դյուզ եմ ասում, լավ դպրոցը, թեկուզ դպրոցը, քնիմա կեմ, ստեղ ավելի չեմ, քնիմա կեմ, ամբողջ չրերը թոզում, մա մեկ էլի, քնիմա Սաղամոն, Մեր թաղամասի ասում, ուրեմն այս ջրմուղը, որ ասում ջրմուղը գործել է, հա, ջրմուղը ինչ պետք է անել, էլ է։ Այն ժամանակ ես համայնքի ղեկավարը չեմ եղել, բայց ջրմուղից տեղյակ եմ։ Այսինքն նախագծով նախատեսված է եղել։ Մենք այդ օրվանից ենք բողոքում, ոչ թե այսօր։ Հասկացա։ Նախագծով նախատեսված է եղել, քանդել, հողով շեբենով ծածկել տայել։ Եթե նախագծով նախատեսված լիներ ասֆալտապատում, կասֆալտապատի։ Այսինքն այդ գիտեմ, որ այդ մարդիկ այդ գումարը տալիս են, չէ, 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 ուրեմն ես ասեմ, այն ժամանակ էլ Գորիս քաղաքում համադրեք հարևան Սիսիանի հետ եւ այլ տեղերի հետ, տեսեք, որ ոչ մի հատ ասֆալտ չեն անում։ Ասել են, համայնքի ղեկավարին ասել են, մենք ջրը կարգավորել ենք, ասֆալտը մնա հետոյին, ասել են, հա, Գորիսում մաքսիմում ասֆալտ արվել, մաքսիմում, հնարավորից ավել։ Այսինքն ջրի խողովակի փոխարեն ասֆալտ արվել։ Մեկ-երկու թաղամասում, Մռավյանի վերևի մասում, ծերը, հիվանդանոցի հետև, մի երկու թաղամասում ասֆալտապատումը չեն արել, որովհետև գումարը չի հերիքել, բայց մեծամասամբ ասֆալտ են արել։ Այս ճանապարհի վիճակը, եթե գնաք միասին, գնաք քաղաքում, այլ թաղամասերում նայեք, իդեալական է։ Գիտեմ, սա չի բավարարում, ավելի լավ պետք է լինի։ Բայց խնդրում եմ, թե Ավանգարդ թաղամաս նայեք, թե այլ տեղեր նայեք, այսինքն մի անգամից տես, Ավանգարդ թաղամաս քեզ ես տեսա։ Քեզ ես ավտոկայանի ներքևը, այն շենքերի բակը տեսել ես։ 10 րոպե եթե դու ստեղ կանգնես, 10 րոպե շատ ներողություն համարձակության։ Հեսա կես ժամը, բայց մաշին չի։ 10 րոպե կանգնում ես, օրը կես էստեղ մաշին սրքել ես։ Դու խաբար ես, օրը կես մաշին սրքել ես, սա տղեկից օգնում։ Ես լավ եմ գիտում, Ես ջուր կապալ եմ, որ Ես մի անգամից չեմ կարել այդ ամենը։ Դուք շատ լավ եք գիտում, որ ես թաղամասում։ Դուք ինչ ասում եք, ես առաջին անգամ։ Եթե չի ասֆալտները սուտ է, չեմ կարող, բայց մենք ձեր ճանապարհը, որ իջնում է, դա ավելի կարևոր է։ Նա, եթե այս տարի չսկսեք, երկրորդ տարի Բուստանը նա գեմն է, բուստանը։ Հա, հա, շատ վատ։ Սալը մարղել, սալը գյամա։ Դիտակետի ջուրն է, շռանի ջուրն է։ Ռուբոպիրալ է։ Մեկ ավ ճանապարհը փակել եք ասֆալտը կյալ, ոչ։ Չէ, այդ ճանապարհը շատ վատ է, շատ։ Ասֆալտը, ասում եմ, սուտ է, Չենք այս ասի ասում ասֆալտը։ փակել ենք Մենք էքսկավատորով հեսա գործը սկսված է, բերելու ենք այս փոսերը, հնարավոր հարթեցնել։ Ասֆալտը չեմ կարող խոստանամ ձեզ, որովհետև սա մի քառակուսի չի։ Սողոմոնը շատ լավ է ասում, 10 մաշին։ Այս օրը ոչ կարող է 10 մաշին ասֆալտ։ Մենք փոսային Այ ինչ անենք, այս կանեմ մի անգամ էլ ուշադրություն դիմես։ Ուշադիր չեք։ Մեղք են ես Սողոմոնը ուշադիր չեք։ Ես պերան լույս եք ասել, լույս պերան եք Ալմատ, ես ասեմ 45 տարի ասֆալտ եմ անի, ամեն տարի քաղաքը ռեմոնտ ենք անի։ Ալմատ, հիմա ես արդեն 85 տարեկան եմ, 80։ Այս 80 տարվա մեջ մի օր էլ մեզ համար արեք, մի օր։ Ես մեռնող մարդ եմ, քյալ եմ, եկու չխեղ։ Սողոմոն, քանի տարի է որ ես ասֆալտ արվել է։ Քանի տարի է որ ես ասֆալտ արվել է։ Ես ասֆալտը շարժումը սկսեց։ Ինչ անել ասում։ Մի 10 տարի չկա երևի ասֆալտ։ Չի, շատ է, շատ Մենք ենք, Խոշուջան վարչություն, մենք ենք։ Շարժումը որ սկսեց, պարտիականներ բերեցին սարքին։ 89 թվին։ Իրաց պոստը չզիջի, բայց օգուտ չարա։ 89 թվին։ Սողոմոն, հնարավորության դեպքում անելու եք, բայց ես տես խաբեմ ասեմ, երկուց անելու եք, չէ։ Սա հարթեցում անելու եք, Ժողովուրդը մեղք են, էլի։ Ասֆալտը չենք Մի նվեր ձեզանից մնա էլի մեզ։ Դե անելու ենք, ինչ որ կարում եք, Սողոմոն։ Հովհաննեսյան Երվանդը ջուրը պիեց։ Ադու մենը Խուրշուդյանը ասֆալտ մնավ։ Հիմա Բայց ջուրը ես չեմ բերել, Նորից ջուր բերեց։ Ջուրը ես չեմ բերել, Ես ջուրը դուք նորից բերեց։ Հիմա խնդրում ենք այդ Հիմա տարբերվեք, էլի մնացածից տարբեր։ Իրանք մի-մի հատ են նրա, դուք երկու հատ եք։ Դու երկուսն ես։ Դու երկուսն ես, որպես մեր Ես նոր քիչ առաջ ասալ եմ, իմ թաղամասն է, ինձ ամենաշատ ձայն տվողները էստեղից են եղել, ամենաշատ պատասխանատվություն ձեր նկատմամբ է, իմ պատասխանատվություն, դուք համոզված եք։ Ես չեմ ասում, որ մենք ձայնը ես ավ չեմ, Հնարավորությունս ինչ լինի, անելու եմ։ Դա իմ մեր հոգուց է դուսեկի, արել եմ։ Հիմա քո հոգուց է դուրս կա, սա մեր հինգ հորիցն է։ Սա ոչ իմն է, ոչ քունն է, բոլորինս է։ Սա մեր պապերը ստեղ են ապրի, զոհվել են, մահացել են, գնացել են, հիմա մենք նրանց երետնորդներն ենք։ Մենք պիտի պաշտպանենք։ Ես ինչ այգի եմ, ինչ ձևի բաղ եմ ցալ, եկալ ես տեսալ ես դու։ Հիմա ես ինչ բերք բանի կա։ Լավ ես։ Այ մարդ, ամեն մեկը մի գորիսեցի տայ ցույց տվեք, նկարեք։ Եթե ամեն մի գորիսեցի մի չափ, սենց առատում կանեք, առաջապատում անեք։ Մեր քաղաքը դրա, դրա, քեզ գիշեր, սուտ չեմ ասում։ Մեր Հոգեսի։ Կարապետին միասին է, միասին։ Այ գնանք, Գիտեմ եմ, Սողոմոն, գիտեմ եմ։ Այ գնանք մի հատ էլ զուրասի։ Ասեք, տեղ ասեք, մենք սեմինարս փոխենք, ամենաճիշտը։ Բոլորինս է, եղավ ես ան չեմ։ Այդ ես էլ եմ։ Ես տեսա։ Ավա, հələ 20 տարի, 30 տարի դե ոնց է։ Չէ, իսպես չէ։ Ախր ես զարմաց անում եմ, որ ստեղ եք դուրս եկալ ճանապարհ փակում։ Ուրիշ տեղ ստեղ ասեիք, կվատայի, գոյս գյուղը, ինձ հանդիպելու համար ճանապարհ չպիտի փակի։ Էլ ենք փակալ։ Մի անգամ էլ փակել ենք Առուշանյանները։ Հա, դուք սովոր եք, էլի դրա։ Եկալ ասում է, Սոմոն ասում է։ Շահենի վախտը փակել եք, Շահենի վախտը փակում, էլի, հա։ Շահենի վախտը փակել, Շահենի վախտը լրիվ քանդվել էր, ոչ մի բան չկա։ Եկալ ասում է, ձեր հարցը տերրոր ա, ինչ տերրոր ա, հələ ում ասում ա, ասում ա, բա ճանապարհ փակալ ա, ասեմ, բա փոշ են, կաթել ես ավազը վրգրում Ուրեմն, պարոն Թադևոսյան, ինչ են ասում, կներեք։ Շահեն ասում է վաղ ծին է փակալ, ասում են էլի եք փակած, մի քանի անգամ ասեմ չի սազում, էլի, ասեմ չի սազում, որ Հիմա փակելը չենք փակում։ Քաղաքապետը ինչ հնարավորություն կա, կանի, ճամփեկը չենք փակում բայց։ Հենա պայմանավորվել ենք։ Չենք փակում, այս ցավը տանենք։ Որտեղ մենք այնտեղ թողն չենք էլ կողքին մի բան ասենք, դրա ստիպված փակել են։ Ես ասում ասեցի, ես, ես ժողովրդին ցանկությունը այն է եղել, որ ժամանակին մի շաբաթ է, հեսա Facebook-ով եշում են, Ձայնը որ հասնի այցելություն քաղաքապետին, կա, հասկացան։ Մտնում է խնձորես, մտնում է ներքին խնձորես, ներքին խնձորեսքում բան ասֆալտապատում են անում, վերևի խնձորեսքում կտրատումներն են անում։ Այս թաղամասը, նիժել էս թաղամասի, տես ես բարձրաձայն սաղի կողքին 99%-ը մեկի մեկին խնդրալ են, որ ձեզ ձայն ա տվա։ Ժողովուրդ ասում է, խի, մենք ձայն տանք, բայց չկա, մեզ գոնե մեր տեղը իմանա։ Ադե մեր թաղի տղա է, բա ոնց չպիտի ձայն տա։ Բան եք ասում, կարամ ես շարունակեմ։ Նորից եմ կրկնում։ Ուղիղ 10 օր առաջ, ուղիղ չի, կարող է 10 չինի, 15 օր Եթե այդ մեքենան չփչանա, Տղերքը, լսեք, տղերքը ինձ տեղ օգնել են, հիմա այս փաստն եմ ասում, օգնել են այն մեքենան մի օր ու կես մեկ սա աշխատելուց եկել։ Մենք միասին սաղը հավաքված օգնելուց այդ գործը անելուց եկել։ Հələ վերջում էլ միասին կերուխում ենք։ Չէ՞։ Այսինքն շնորհակալ եմ, էդ էլի իրանք են կազմակերպել։ Սենց լավ շփում մի ամբողջ օրվա մեջ։ Ոչ մի խնդիր այդ պահին ոչ մեկի չի առաջադրել։ Բայց ճանապարհը փակելը ձև չի։ Ճանապարհը փակելը, բացի դրանից, ես ձեզ ասեմ, յուրաքանչյուրը ամեն օր ես ու Շահինը իրար բարևում ենք, ամեն օր։ Ամեն օր ձեր ճանապարհը իմ տան մոտով է։ Եվ բացի դրանից, ես լա ուրիշ բանը չկա, այս մի ամսվա մեջ 3 անգամ եկալ եմ այս տեղամաս, տարբեր արարողությունների, թաղումների եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք այնքան շփվել ունենք։ Բացի դրանից ես ասում եմ, բացի դրանից ես ասում եմ, կա մի մարդ, որ եկել է իմ կաբինետի դեմը, կանգնալ ես իրանք չեմ ընդունում։ Թող մեկը Հայաստանի Հանրապետությունում հայտարարի տեսնեմ։ Դաժե դրսից եկած մեկը։ Ես յուրաքանչյուրին միշտ լսում եմ, ընդունում եմ, հարց քննարկում եմ։ Եվ ես նույն օրը այստեղ ձեզ հասել եմ, հարգելի ժողովուրդ, հարգելի Գորուշ գյուղի բնակիչներ, ցանկապատելու ենք աղբավայրը, առաջիկայում ճանապարհը հարթեցնելու ենք։ Ճանապարհը սկսել ենք գյուղերից, այսօր արդեն Վերիշենի հատվածն են քանդում այդ փոսայինը ու իջնենք քաղաք։ Մի բան էլ ասեմ ձեզ, այսօր հանձնարարություն եմ տվել այդ շինարարին պատժելու։ Շինարարը դրսից եկած շինարարը իր գրաֆիկում չի գտնվում, չի համապատասխանում, շատ հնարավոր է մենք նույնիսկ պայմանագիրը խզենք։ Շատ հնարավոր է պայմանագիրը խզենք, որովհետև ինքը իր տեմպով նախատեսված չի կատարում աշխատանքը, որակով չի կատարում։ Մենք դրա համար կարող է դադարեցնենք, զգուշացնում ենք, կարող է դադարեցնենք, բայց որ սկսվել է գործը արվում է, այսինքն մենք ստեղ էլ ենք հասնելու, դա միանշանակ ենք հասնելու։ Խնդիրը նրա մեջ է, ժամանակում դուք չեք համբերում, բայց ասում եմ, անելը չեմ խոստանում։ Անելը խոսալսման Ինչ միջոցներ ունեք, որ գոնե մինչև սեպտեմբեր ինչ որ բան քայլ արվի, ես երեխեքը որպես դպրոց։ Մայրն է, հայրն է։ Դες փողոցը սարքենք։ Էս մեր համայնքը, ասենք, հսկացա մեր էս աղբահանումը մեր քաղաքին հանում ենք ստեղ։ Շինուհայրը, Տաթև, Սվարան, մահաց գյուղեր են կողմը, Երիշենը, Բռունը, ես լսալ եմ, որ խնձորեսը արդեն բերում։ Դա իշկանողը ճիշտ որ բերում է մեր Ուրեմն ես պատասխան չկաներ։ Պատասխան եմ ձեզ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության օրենսգրքով արգելվում է պատահական տեղեր աղբահանելը։ Պետք է լինի հաստատված աղբավայր։ Բոլոր աղբավայրերը ծածկվել են։ Այսօր Գորիսի տարածաշրջանում միակ աղբավայրը այս աղբավայրն է։ Բացի դրանից նաև ծրագիր կա, որ ընդհանրապես սա էլ չօգտագործեք, լրիվ աղբը տեղափոխենք Ղափան։ Ղափան մշակման։ Այսինքն հիմա պիտի Ղափանի բնակիչը բողոքի ասի ամբողջ Սյունիք, Վայոց ձորի աղբը գալիս է Ղափան ինչի համար։ Այսինքն եթե աղբավայրը սա է, ուրեմն պիտի կասկած։ Եվ այստեղ Վերիշենից ակների ոչ մի խնդիր չի առաջանալու։ Ես պրծնեմ էլի, Վերիշենից ակներից Տաթևից ոչ միայն այսօր է բերվել, այլ բերվել է արդեն 5-6 տարի։ Եվ ավելի, և ավելի։ Տաթևն էլ այն մեքենան ստացել են նրա համար ճոպանուղի սարքելուց հետո բերվել է։ Դա այսօր Էմի աղբոնարել վերջը զիլ։ Ամենուրս բերվել է։ Այսինքն դա նորություն չի։ Այսօրվա խնդիր չի։ Բայց փոխարենը քիչ առաջ քննարկեցինք։ Ես ինքս դեմ եմ այս աղբավայրի շահագործմանը, փնտրում եմ տեղ։ Օգնեք մեզ մի ուրիշ տեղ հաստատենք կառավարությունը ու աղբավայր սա փակենք։ Իսկապես ես դեմ եմ։ Այ այդ ուրիշ։ Եկեք մտածենք, գտնենք, որտեղ կարելի է փակենք դա։ Մենք ես նա ավական ենք ելել այն ժամանակ, ես եթե հիշում եմ։ Հա, շատ է։ Մենք որոշում կայացրինք, որ Սիրդարի ծորին այս մի աղբավայրի մյուս ծորը։ Նե աղբավայր։ Չէ, բացեցինք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, նեղ բացեցինք։ Նեղ բացեցինք, սենց գործը։ Ձմեռը մաշիները չէին կարող քինել, մի քիչ պադյոմ տեղ կար, մի երկու հատ վթարել ա կար, դրա համար նայեց հանեցիք, բերեցիք նույն տեղը։ Հիմի ես գյում չեմ, ես վերջ տարին քո աշխատողները, կոմունալի տնօրենը, պայնա քյացալ են այդ վիճակը, որ տեսան, արդեն աղբավայրը կյամա դիպե սա քարի դեմ դիմաց։ Այդ է խնդիրը։ Խնդիրը այդ է։ Այն գոլին չի էլի, ծյուրի մեջ ինչ, արդեն եկալ հասալ այս գոլը։ Պարոն Ադուն, փռնում են, ստեղ են, թափում են, ճնպղնեղն եկալ։ Սա թե ուրեմն քիչ առաջ, ներողություն Սողոմոն, քիչ առաջ, քիչ առաջ պարոն ոստիկանապետի հետ, չնայած ես ստեղ ամիս երկու անգամ եմ մտնում, պարոն ոստիկանապետի հետ անցել ենք, նայել ենք, լրիվ շինարարական աղբ։ Մինչև աղբը։ Հա, բայց եթե ինձ վերահսկում, կոմունալը չբերի։ Հիմա չի, բա ցանկացած այս մեքենան օրինակ ուզում երինգի։ Եթե շինարարական աղբը կյամը, ինքը այդ նույն տեղը որ ասում կոմունալի աղբն է, ինքն իր տարածքը ունի, քելո աղբն է թափի։ Շինարարական աղբն է, իր տեղը թափի։ Այդ պիտի աշխատողը չի ճարել։ Հիմա ասում է Կարոյին համոզալա որ Կարոն։ Կարոն, այս աշխատավարձ ենք տա մի հոգի բերեք, մի ամսու աշխատավարձ, մինիմալ աշխատավարձը, ովքեր այդ դրություն ունեն։ Հալա չեք էլ կիրի, չեք էլ վերջը ձևակերպեք, էլի ամեն դեպքում աշխատողի խնդիր կա։ Եթե տալիս եք, մենք էլ Քանի անգամ կինի, որ ես ալ կարող ինձ դիմալ ես, ասում ես որպես քո ընկերը ավականին, Հարթաշեն որ քիրում ենք։ Այդ ծուխը, բանը, կյանը հստում մեր բանը։ Դրանով ինչ, մի քանիսներ Այս մի րոպե կասեմ։ Հենց խոսում եմ, ասում են, չեք խոսում, սպասեք, պարոն Ադուն չպատասխանում։ Որ քինենք հարթաշեն արդեն այդ պատիվ Ատե մի ճոր կա միլիոն տար, էս ժողովուրդը չեն բողոքի, մարդկության մեջ էլ չի։ Արտաշենի մեկ աղբը նեղ է։ Արտաշենը լայտ Հիմա չեմ անում, այնտեղ է թափում, բայց ես իմ առաջարկություն, եթե Արտաշենն վազոյի աղբյուրի 100 տարի է լսել չի Լսեք, Արևի Գաբրելյան, ամենալավ շաբաթական գոնե մեկ-երկու անգամ այդ հարցը բարձրացնում։ Այո, ամենալավ տեղն է։ Մենք այդ հարցը բազմաթիվ անգամ քննարկել ենք։ Աղբը լցնողները, աղբանությամբ զբաղվողները աղբը չեն այրում։ Աղբը ինքնաբռնկում։ Բոլոր տեղը լինում է։ Ինքնաբռնկում։ Բնական։ Շշերից է։ Փողով ծածկում են, ամեն ինչով ծածկում են, բայց այս եղանակի պայմաններում հնարավոր չէ։ Նույնիսկ անձրևը ինքնաբռնկումի տեղի ունենում։ Այդ ինքնաբռնկումից է սկսվում։ Մենք մենք մեր թշնամի չենք, էլի։ Մենք այդ հարցը Արևիկ այդ ամեն օր քննարկում ենք։ Հայաստանում ամենամաքուր քաղաքը Գորիսն է։ Որ ես լաստի խույտան се ծոխ փռած միջև միլիցիա, միջևի քաղաքի կեսը։ Երիշտին գոլը ծոխ չուքիմ։ Սես կյամա մանալը կար շորտան սալքարա բիդա։ Լավ, խնդրեցի մտածենք աղբավայրը տեղափոխենք։ Տեսնանք, դուք էլ առաջարկեք։ Մինակ վառել, վառել մի վաղ Այն Արտաշենի մի Բայց Այս թաղամասից էլ ճիշտ է։ Ոչ մեկ եթե որ չէ։ Ցենտրալնի ճնպավ քյալ Գազը թափի չեմ եկել։ առաջանում, գազը ինքնաբռնկում է առաջանում։ Այս տոն եմ եկալ այ տանը կամար։ Այս մաշինը հիատ մի երգյաց է։ Հիմա այս կաբինկան բանը շետան է։ Կաբինկան բանը, այն է կյուտեց, այնքան կյուտեց, գյումջեն ինչ անել։ Տնօրեն ինչ անել, զիբիլը, Պիրալը թափակյաց է, պիրալը թափակյաց է։ Պետք է մի տոш կայնի, մի տեղ լինի, որ Շեբեն եմ Ցորենի հաց չկա քարի հաց։ Սպարտակ երկարն։ Այդ կզոների Տանեք այդ կզոները բանս։ Դե չէ խաշլամա կդե։ Ա, ինչ երկու մաշին է փոսերը լսել։ Ասել եմ, ես էլ եմ ասել։ 45 տարի ասֆալտի վրա եմ աշխատում։ Հապ եք մուծում, որ ինչ է ճանապարհը։ Ճանապարհը սարքավորվի, սարքավորող չէ, շատ են ասա։ Սովետի վարչություններ ես կպիրի էի առանց ասելի կանեի։ Հիմա կասի կանեի։ Հիմա չկա։ Ես մի բան էլ ձեզ խնդրեմ ասեմ։ Մի անգամ են բանը երից սիտի մոտ եշիկներ վարա, մի քանի տուրիստ են մաշիνα, ներգուս է չքում են։ Պաժառը կա քաղաքի մի ջրոց կարդոր եշիկներ, նիկրտրած չի կարելի ասել, վառում են։ Ճիշտ եք ասում։ Ես եմ մարդկուց տեսա, ես եմ տարալ եմ մարդկան տեսա, անձամբ կանեցին, զգում եմ որ ասում է, տհաճ է, Ճիշտ եք ասում։ քաղաքի միջի։ Մենք խնդիր ունենք։ Ասեմ, մենք խնդիր ունենք, մեր նոր ոստիկանապետին նախ ծանոթացեք, պարոն Թադևոսյան։ Մենք իրար հետ այնալ քննարկում ենք։ Մենք խնդիր ունենք, չենք ուզում ժողովրդին վատություն անենք։ Վարչարարությունը դա նշանակում է գրպանի խփել։ Բայց բոլորն էլ ասում են պատժեք, պատժեք, պատժեք։ Պիտի առաջիկայում սկսենք պատժելը։ Այդ նոր խանութատերը Արարում է իր այն տուփը, ծալի, սիրուն տանի տեղադրի։ Այսինքն սարքում է մի մեծ սար յաշիկի կողքը։ Ու այդ մեկ լա կողքան գնում է իբրև թե լավություն անում։ Ալևի շենքերը քանդում են կյուտում մտեղ։ Այդ խանութատերերի Ես կարամ բարձրաձայնում էլ հորողբորս է, իրան ունի խանութ, կոշիկի խանութ ունի, ես 1000 անգամ էլ ես եմ կապալ իրա կառոկեկը, կապում է, բերում ես մարդը, հավաքում, իրան թթեր ունի, կապում է, բոլորը պիտի տան։ Իրան բանը արարի ժամանակ վառում է։ Բայց ոչ թե քաղաքի, քաղաքում մեջ մեծ մեծ սիրուն աղբավայրը տիրացա մեջը վեդրոն չկան եղել են, վառած սվացած։ Մաքրությունը մի հոգու գործ չի։ Տանը մաքրությունն է, Հա, մի դա մեր հոգի չի գործը չէ, կարող։ մենք կարած Ամբողջ ենք անում։ ընտանիքը պետք է մաքրություն անի, ամբողջ քաղաքացին պիտի մաքուր լինի։ Միրակ իմ ու քու էն մեկի պետք է բոլորը հասկանան, որ չի կարելի։ Վանքի տապում ящիկնի կա դրած, ես Պարոն պետք է Ադոն, պետք է պապիրոս չկա։ Խնդրում եմ, Բայց ուրիշ եթե տեղեր միջոցին ամալակյամ լսում ես, ասֆալտին հարցը, որ ինի, որ միջոցին, ըրեք, աղբորում Այսօր չեմ խոստանում ասֆալտը, հարթեցում անելու ենք, ասալ եմ, բայց գիտեցեք, Գորիս գյուղը ես նոր ասեցի, դաժե աղբավայրն եմ ուզում տեղափոխեմ, Գորիս գյուղը իմ համար, կոնկրետ իմ համար, քանի ես մինչև 21-ը աշխատել եմ, մինչև 21 թիվը գիտեցեք, Գորիս գյուղը շենացնելու ծրագիր ունեք, Գորիս գյուղը իմ համար ամենակարևոր տեղն է, որ ամբողջ աշխարհի տուրիստները եկան Գորիս գյուղ։ Կեմ են, հա, բայց այդ վիճակ չկա, սամսեն։ Բայց արաս այդ Եթե բուջե են ու պատար հաշվի առեք մեր այս Եթե ինձ հարցնես։ Մենք էլ Առաջի ենք հերթին այդ թոզը զբիլը։ մարդ հաշտում։ Տարընդի։ Այս թաղամասը Ես չեմ անում, ամեն դե մեկի չեմ որ տունը այս ամառվա ընթացքում Իսկ երևի դրա գնաս դες չի եկալ 4 թե 5 ընտանիք եկալ են որպես տուրիստ, բայց այսօր կյամ են երկու օրը չեն մնում։ Ես նույնիսկ վախենում եմ, որ մի օր կարող եմ մաշին ընկես քրադակները։ Ես պիտի մաշին Սա եկել է, քանի անգամ փոլ է եկել։ Երեք անգամ փոլ է եկալ։ Փոլ է եկել։ Ես նաև եմ ուզում տեղափոխեմ աղբավայրը։ Միանշանակ եմ ուզում տեղափոխեմ։ Դե ճանճը, օտումա մեզ է, մինակ ասֆալտը չի, այդ փոշի, ճանճը, ես խնդրում Սոլոմոն, այդ բանի տեղ է գնում, լαφետի տեղ է գնում, լαφետի։ Ինչի՞։ Էն Ստալինից խնդրան են պետք ստեղել կարգավոր եկես ճանապարհ բանը։ Լαφետ չի։ Ստալինը պիտի մե ճմբորը կամ կամաթը դիզիտը։ Մինալի պիտի անազդը Այստեղ չկա, այստեղ չի։ Կարող չեք Ստալինից չեք ստեղ։ Պարոն Ադոն, այստեղ ասում են ու չուս դոր։ Չէ, դա ճանշան է։ Սերժիկ դինել է։ 8 հատ պակշկան տրակացը չկա։ Հիմա բաները կամազներ կա որ պիրմեր լափետ Իսկ մի քանի օր առաջ ես բանում եմ տեսա մի հատ կանգնած, Սիսիանի հենց պոստի կողք։ Դե Սիսիանը ինչ կա։ Մեծ լաֆ է։ Հա, մեծ լաֆ է, Ստալինից էր իրան, թե նոր պյատի, տես մի տրակտոր։ Ամենաճիշտը, Ադուն, ամենաճիշտը ես մտեղ ասեմ նրանից օգնեք։ Բրիգադում 100% կա կամ չի բանում։ Հա, որ զանգալը։ Հիմա Երևանից եկել են տարել։ Չէ, դե պիրում են, էլի, դա պիրում են տանկերը, պիրում են Ասես պերում են տանում, է, իրանք չունեն։ Էն էլ Լևիկին օբյեկտում է կա։ Լևիկը։ Հա, Հա, հեսը թամաման տվել։ Հա, հենա մի հատ դյուզ է։ Քասիբի, քասիբի Լևիկին դյուզ է։ Գորիկին էլ չի։ Նոր տեսալ ես նե։ Հա, շատ մեկ ես էս բանի հարցը լուծեմ, հա։ Այդ լավ։ Здесь, здесь, здесь։